բարեկամներ, սուրախ եմ ողջունել ձեզ իմ մոգական, անկրկնելի, էքսկլյուզիվ աստղային աստրոմագիա եւ թալիսմաններ YouTube-յան ալիքի վրա։ Եվ եթե դուք բաժանորդագրված եք ալիքիս կամ առաջին անգամ եք դիտում այս վիդեոներ, հորդորում եմ ձեզ անպայման բաժանորդագրվել, բաժանորդագրվեք նաև իմ երկրորդ YouTube-յան ալիքին, աստղաբանական YouTube-յան ալիքին, աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ, որպեսզի նախ իմանաք լուսնի փուլերը, որտեղ է գտնվում լուսինը, ամեն օր ես դա ներկայացնում եմ շաբաթական իմ կանխատեսումներում, եւ առհասարակ բազմաթիվ հետաքրքիր կանխատեսումներ եւ այլ նյութեր դուք կգտնեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ իմ աստղաբանական YouTube-յան ալիքում։ Իսկ այս ալիքում արկայն զանազան մոգական արարողություններ, մախոսություններ, հնարքներ, որոնք ձեր կյանքը կդարձնեն ավելի բարգավաճ, ավելի հաջողակ եւ ավելի ապահով, որովհետեւ մենք իրականում, սիրելի բարեկամներ, հավատում եք, թե ոչ շրջապատված ենք այնպիսի մարդկանցով, ովքեր երբեմն չար մտքերով են լցվում մեր նկատմամբ, այսինքն կարող են նավսել, չար աչք ունեն, կարող են խափանել մեր էներգետիկական դաշտը, աչքով են տալիս, նավսում են, ու վատագույն դեպքում նաև թուղթուգիր են անում, այսինքն եթե թշնամաբար են մեզ տրամադրվում այդ մարդիկ, այո, կարող են նաև մեզ թուղթուգիր անել, եւ դա իհարկե շատ բացասաբար է անդրադառնում մեր էներգետիկական դաշտի վրա, եւ իհարկե շատ կարեւոր է պաշտպանվել այդ բոլոր բացասական ազդեցություններից, իսկ նվազող լուսինը, որը գիտեք մինչեւ փետրվարի 10-ը, մեր 2024 թվականի հունվարի սկզբից մինչեւ փետրվարի 10-ը, հունվարի վերջին օրերից, արդեն հունվարի 24-ից հետո, 25-ից հետո, մինչև փետրվարի 10-ը, լուսինը նվազում է, և լավ ժամանակ է այդպիսի պաշտպանություն ձեռք բերելու համար։ Սա շատ պարզ արարողություն է, եթե դուք գիտեք հստակ այն ազնվորության անունը, որը ձեզ վնասում է, այսինքն որը կամ ցանկանում է ձեզ վնասել, կամ ձեզ վնասել է արդեն, դուք հստակ գիտեք այդ մարդու անունը, այդե այս արարողությունը ձեզ համար, որպեսզի դուք պաշտպանվեք նրա հետագա չարագործություններից, որովհետև գիտեք, որ երբեք չեն կանգնում այդպիսի մարդիկ, մինչև իրենց չար գործը մինչև վերջ չեն հասցնում, կան այդպիսի իհարկե չար մարդիկ, դե այսպես ասած կյանքում ամեն բան պատահում է, որպեսզի ապահովակրվեք, որպեսզի պաշտպանվեք այդ մարդու չարագործություններից, առաջարկում եմ ձեզ այս պարս հնարքը, մոգական, վերցնում եք մի փոքր կոճի թել, պարտադիր պետք է լինի սև թել, սիրելի բարեկամներ, մի փոքր թել բավական է, այսքանը բավական է, և սկսում եք արարողությունը, պարտադիր լուսինը պետք է լինի նվազող, սիրելիներս, եթե այլ ժամանակահատվածում եք նայում այս վիդեոն, ապա անպայման այցելեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի դիմ YouTube-յան ալիքին և տեղեկացեք արդյոք աճող է թե նվազող լուսինը, թե լուսինը, իմացեք երբ է նվազող լուսինը, նոր կատարեք այս արարողությունը։ Թելի մի կողմից մենք հանգույց ենք կապում, սիրելիներս, այսօր թելերի օր է, թելերով արարողություններ եմ ցույց տալիս, ահա, կապեցինք հանգույցը և կարդում ենք, սա որպեսի փնտրել նրան, և ասում եք ձեր թշնամու անունը, սա օգնում է այն դեպքում, եթե դուք գիտեք, ով է ձեզ վնասում, ով է ձեզ նավսում, անդատ չարախոսում, գրեր անում և այլն։ Մեկը կապեցինք այս ծերից, հաջորդ հանգույցը, սիրելիներս, կապում եք թելի մեջ տեղը, սենք մտավորապես այսպես մեջ տեղը կապենք, ահա, տեսնում եք, մեջ տեղը կապեցինք, և ասում եք հետևյալ խոսքերը, սա որպեսի գտնել նրան, և ասում եք ձեր թշնամու անունը,
Ահա, եւ մյուս ծայրից էլ նույնպես կապում ենք մեկ հանգույց թելի վրա, ահա։ Կապում եք այս հանգույցը։ Հանգույցը կապելու ընթացքում կարդում եք. Սա որպեսի բռնել նրան, այդ եւ ասում եք ձեր թշնամու անունը։ Այնուհետև այս երկու ծայրերը թելի միանց պետք է մենք ամրացնենք, այսպես կապում եք միանց, ահա, ծայրերը, ստացվում է կլոր շրջան, քիչ իհարկե է դժվար այս ելունգներով տանել, բայց այնուամենայնիվ այսպես է ստացվում ձեր մոտ, սիրելի բարեկամներ, եւ կապելով ասում եք. Սա որպեսի կապել նրան, հանգույցը պինդել, չի արձակվի, ինչպես ասում եմ, այնպես էլ թող լինի։ Այնուհետև այս թելը, այս հանգույցներով թելը պետք է, եւ բնականաբար բոլոր այդ ասասներից հետո ասում եք տվյալ մարդու անունը, եթե դուք չգիտեք այն մարդու անունը, որը ձեզ վնասում է, այս արարողությունը ձեզ հարմար չէ։ Կապելուց հետո, սիրելիները, սա կարող եք տանել, թաղել մի փոքր հեռու տնից, այսինքն բոլոր այսպիսի պաշտպանություններ եւ այլն մաքրումներ տնից հեռու եք տանում հիմնականում, եւ կամ թաղում եք հողի մեջ, կամ պարզապես գցում եք աղբի մեջ, աղբարկղի մեջ, եւ այդպես գնում է, վերջանում է։ Ահա այսքան է, սիրելի բարեկամներ, անպայման փորձեք, ես ցանկանում եմ ձեզ ամեն բարի և հաջողություն, կհանդիպենք։